Սիրելի հետևորդներ ջան, ինչ ասած։ Եփեմ։ Եկել ենք հասել տուն, Դանելյանները, տաշի-տուշիները հնենց բարձր էին, որ չէի կարա նկարահանեմ, նենց թեթև հպանցիկ։ Եկեք տեսեք, բաներ կա, որ գինը լավ տեղը տեղին է, փախլավան օրինակ, մեր դեմի փռում մի կտորը 700 դրամ է, իսկ այդտեղ մի կտորը 280 դրամ էր։ Այ էդ էր իմ համար շատ հետաքրքիր ու զարմանալի։ Ընդհանրապես Դանելյանն ինքը արժեքը պահող ֆիրմա է, էլի։ Հետո կհիշեք, որ մեր տուն եկել էին Նարինս ու իրա տղան, գլխավոր արտադրամասի, վերջը չասեմ, լավ աշխատող է իրա տղան, սպիտակը, որ լավ է, էլի, ամեն տեղ էլ հետևորդ ունենալը շատ-շատ լավ է։ Մի հատ կոֆե ենք գնում։ Այսօր այս իմ երրորդ կոֆեն է, բայց ոչինչ, ուզում եմ ինչ անեմ։ Ուզում եմ հասկանամ, թե ինչ ենք հանում, որն ենք հանում, որ սիրուն լինի, սիրուն, գեղեցիկ, կես կատակը, կես լուրջ, չեմ հիշում ինչ եմ առել, ինչ ձևի աման հանել, այ մայրիկ ջան, տես, դատը շոգ ա էլի, կամ էլ ես ապիած տաքություն եմ տալիս։ Մի հատ դանակ վերցնեմ։ Ինչ ես անում, մամա։ Մի հատ պատարագ։ Ինչ ես ասում, Ալեքս։ Ինչ ես ասում։ Բան չի ասում, մամա, ես ինչ ես անում։ Տորթերը հանենք, էլի, ասում։ Հա։ Բեր։ Բեր բոքոնս։ Ես կբացեմ։ Դու կբացես, մի րոպե։ Սենց անենք, էդ տուր ինձ։ Այս քո տորթի համար, հա։ Պետք ա, որ կարող ա Սամսոնը գա, իրա ծնունդին անակնկալ կանենք, բացի։ Հա, բայց բանը սկոճարած էր։ Դանակ բերեմ։ Ես բերել եմ, սիրուն։ Այս Սամսոնի ծնունդի օրը գիտես ինչ անենք։ Բախտը որ կգա կերևա, լավ, Ալեքս։ Համաձայն։ Այստեղ մենք ասում ենք դադամ։ Նստի, ուխայ թարմության հոտը մի բան արժեր։ Սիրելի հետևորդներ ջան։ Էկլեր։ Եթե չեմ սխալվում, 120 դրամ։ Երեք տեսակի փախլավա եմ առել։ Նիկան ասում է, վայ, քու տունը շինվի, քեզ բան չասեմ, ասում եմ, դե բա, մի քանի օրվա ղոնախ ես, ուզածդ ինչ էր, փախլավա, բա ոչ չառնեմ, բռնես ես, տղա ջան։ Իհարկե։ Մի հատ սենց կլորիկ էկլեր եմ առել։ Ես վստահ եմ, որ Նիկան էս երկարներն ա սիրելու։ Օպա, թուղթը։ Օպա։ Գրած էր Ղարաբաղի փախլավա։ Ահա։ Օ, տեղ չարավ։ Այնքան շատ էր տեսականի։ Այսքանի համար ինչքան եմ վճարել, Աստված ջան։ 2000, չգիտեմ ինչքան, էս իրանց տրուբիչկեն։ Սիրելի հետևորդներ։ Էս Լուսինեն սա էր շատ գովում, Ռաֆաելլո։ Այս է, Այս նոր խմորեղեն հասավ։ Էսա։ Մի րոպե։ Էդ այն կողմ տապվել է։ Դեն դար։ Կուզենամ սիրուն-սիրուն, ատիկ-մատիկ դասավորեմ, տեղավորեմ։ Ուխ, ինչ ապետիտնի ա տեսքը, շատ ապետիտնի ա և շատ-շատ գրավիչ։ Սա Այս արի ստեղ։ Օպա։ Մի հատ ձեռքերս սրբեմ։ Եկեք գները ասեմ հերթով։ Համը պիտի որ լավն լինի, չգիտեմ։ Տրուբեչկեն Ալեքսն ուզեց։ Ուրեմն վճարել եմ 2750 դրամ, երեք ձևի փախլավա, Ռաֆայելոն 4, էս նորից տորթը 5, տրուբեչկեն 6, էկլերն էլ 7։ 7 տեսակ խմորեղենի համար։ Հետո թխվածք Ռաֆայելո, մի հատը 230 դրամ, տրուբեչկեն 200 դրամ, նորույթը Նապոլեոն մեղրով 350 դրամ։ Ու տեսեք, որ կտորը բավականին մեծ ա, սիրելի հետևորդներ, հանգիստ կարաս կիսես։ Էկլեր 100 դրամ, էկլեր իրիսկա կրեմով 120 դրամ, Ղարաբաղյան փախլավա չամիչով 170 դրամ, չամիչովը այս ա պիտի լինի, հեսա, թե սա արմավովն ա։ Մի րոպե հասկանանք։ Չամիչով, Ղարաբաղյան փախլավա ու արմավով։ Ահա։ Սա արմավովն ա, որ պարզ երևում ա։ Սա սովորականն ա, չգիտեմ Նիկան կհավանի թե չէ։ Սա էլ ա սովորականը։ Ահա, սա էլ չամիչովն ա։ Այսենց։ Ու այսքանը արժե 2750 դրամ։ Ասեք, որ շատ հարմար ա ու շատ-շատ արժե։ Հեշտ ու հարմար։ Եկեք օրինակի համար այս մի էկլերը կիսենք, հետո ես ու տղես համը տենանք։ Այս ա։ Ինչ կասեք։ Առաստիճան։ Սա հիմա բավականին էլ դրած ա։ Համը վայրեր այս կրեմով։ Օй, լավ է քաղցր է։ Ու ասեք, որ արժեր։ Դիր թխի, ժամանակ ծախսի, նախ էս պահին առողջությունս էլ չի ներեմ, մեղքս ինչ թաքցնեմ, այս պահին զգում եմ, որ վառվում եմ, տաքություն ունեմ։ Այս էլ, այս են սիրուն, ախորժելի ու համով։ Նայեք, այս էլ տրուբեչկեն, ինչքան նրբերանգ, սիրուն, ռումյաննկի թխած։ Այս էլ, այս։ Համով էր էկլերը։ Իրոք լավն էր։ կարևորը թարմ էր։ Նիկա, բիշետ կմենք խմեմ։ Պապային ասա բիշետ կմենք խմեմ։ Պապա։ Մաման ասում է բիշետ կմենք խմում։ Կոֆե։ Առաջ գնա, Ալեքս։ Մաման ասում է բիշետ կմենք խմում կոֆե։ Այս էլ եկեք։ Պապա, մաման ասում է բիշետ կմենք խմում։ Եկեք մի հատ էլ այսպես կողքից սիրուն ցույց տամ։ Նայեք, ինչքան ինքը ախորժելի է։ Սա էլ տրուբիչկ է, գլանակ։ Ու հիմա էլ էսա փորձենք։ Նայեք, մեջը լիքը Ալեքս։ Ուզում եմ իրանց կրեմի համը շերտերը։ Նուրբ լավ կրեմ է։ Սա էլ նորույթ մեղրով Նապալյան։ Ոյ, ինչ փափուկ, հավեսով։ Ալեքս։ Էս մեղրով բան ա։ Մեղրով Նապալյան։ Նապալյան ա, չէ՞։ Վերջերիկը, էս էլ պապային։ Այնքան հետաքրքիր համ ունի, չտեսնված։ Համ նուրբ ա, համ մեջից խրթխրթան ա, համ էլ մի հատ նայեք իրանց ծակոտիները։ Լավն էր, արժեր առնել։ Շատ համով մակարոն էր, մամա։ Մեկ էլ ինձ հետաքրքիր է, սա էլ կիսենք, բայց չեմ համտեսելու։ Դուրամանա։ Ռաֆայելլա։ Ռաֆայելլա։ Լուսինեն սրան էլ շատ-շատ գով եմ։ Ինչքան նուրբ ա, չէ՞, գույնը։ Իմ դուրը կգա, մամա։ Տպավորությունը։ Մի հատ նայենք։ Խնդրեմ։ Փխրուն, թեթև, ընտիր ու կարևորը շատ, շատ թարմ։ Դե ինչ, կոֆես արդեն համարյա թե եփեց, ափսե վերցնեմ, գնամ ամուսնյակիս հետ, մեր բեսեդկամ հայտնի դարձած կոֆե վայելեմ։ Գնաց, ասում եմ, կտրել, կտրել ենք, բա մի հատ էլ փախլավա չկտրենք։ Հələ տեսնենք, էս ինչ համի ա։ Սա արմավուրն ա։ Դե որդներ ջան։ Բիսեդկում նստենք։ Դե արի, քեզ մրցի, ով հաչի։ Արի։ Հետաքրքիր էր համար։ Դու որ փախլավեն հավանիր, Նիկա։ Էն սովորականը, թե չամիչովը։ Սովորական է։ Սովորական է։ Սիրելի հետևորդներ ջան, անկեղծը միշտ էլ գնահատելի է, միշտ էլ ճիշտ է։ Ես սիրում եմ ամեն ինչի անկեղծությունը, ճշտությունը։ Ուրեմն դեպի արդեն 5-6-ն ենք գնում, այդ ժամերն է։ Գնացինք դրսում, մեր կոֆե մոֆեն խմեցինք։ Նիկան դե փախլավա սիրող է, շատ, շատ, շատ։ Ես վերցրել էի չամիչով, արմավով, սովորական։ Սովորականը շատ-շատ համով էր։ Այս ասի խաչս չկա։ Ու ինձ պլյուս դրան արմավովը շատ դուր եկավ, այ որ փորձեք, վստահ եմ, որ կհավանեք։ Ընդհանուր առմամբ լրիվ էլ համով էին, թարմ էին ու այսպես ասած, կարևորը սրտի ցանկությունն էր, որ ուզեցանք մի բաժակ սուրճի շուրջ մեզ պահի տակ լավ զգալ, իսկ ովքեր որ երբեմն լինում են նաև այն ձևի մարդիկ, ովքեր որ ըստ իրանց փորձում են կամ նեղացնել, կամ ես իմ իրանց մտածածը արտահայտել, ովքեր որ չեն սիրում ուտել, խմել, բայց սիրում են, այսպես ասած, օդով ապրել, թող իրանք էլ իրանց ձևով ապրեն, մեր ապրելաձևը էս ձևի ա, Աստծուն փառք, ոչ մեկից ոչինչ չենք ուզում, ոչ մեկից ոչինչ չենք խնդրում։ Իմ ամուսինը ունի իր աշխատանքը, ես էլ ունեմ իմ աշխատանքը, ում համար ծաղր ա, ում համար լրջություն, իմ համար խիստ և միևնույնն ա, քանի որ իմ կողքին ունեմ այն ձևի լավ մարդիկ, նայեք, մի էջում էսա շուտով հասնում եմ 96,000 հետևորդի, այս մյուս էջում շուտով կլրանա 29,000, այդքանի մեջ բնական ա, էլի, որ մեկ-մեկ լինեն նաև այնպիսի գրառումներ, որ գրեն, որ վայ, իրանց ուժգնու միտքը մենակ ուտելն ա, խորհուրդս ձեզ, դուք չուտեք, չխմեք, մենակ մեր այս Հայաստանի մաքուր օդը շնչեք, շնչեք այնքան, որ կարողանաք լավ արտաշնչել այս բնության բարիքներից, բարի փաթիլներից մի քիչ տեղ գտնի յուրաքանչյուրիս ներաշխարհում, ներսում ու այն ժամանակ կորոշեք, դուք էլ հաց ուտեք, թե մենակ ուրիշի կերածը հաշվեք, ամեն դեպքում մենք դրանից չենք ամաչում, մենք սիրում ենք և պատրաստել, և ուտել, և ուտացնել, և հյուրասիրել, և հյուրասիրվել, ինչը որ համարում եմ նորմալ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, այստեղ զանգ եկավ, խոսքս կիսատ մնաց։ Ինչու ես շեշտեցի այս գրառումները, այս վերջերում ընդհանրապես նկատել եք, ես աշխատում եմ չանդրադառնամ, բայց թե մենակ պլյուսով չի լինում, պլյուսի հետ մինուս էլ ա պետք լինում, ժամանակ կար, որ լավ, սենց տեղը տեղին ներվայնանում էի, նյարդահան էի ելնում։ Հետո հասկացա, որ այս մեծ 8 միլիոն մարդկության մեջ ամեն ձևի մարդիկ էլ կան, Աստծուն փառք, ես նկատել եմ, իմ այդքան հազարավոր հետևորդ ու լավ բարեկամ ունեցող էջերը երբեմն գրում են վատ գրառում, վատը որն ա, գրում են, որ դուք ուտելը սիրում եք, իրանք էլ չեն սիրում, իրանք էլ քիթ խցկելն են սիրում ուրիշի կյանք, ու այդ նմանատիպ գրառումները փորձում են հավաքեն լայքեր, իհարկե հավաքվում էլ ա լայքերը, 20-ը կլինի, 30-ը կլինի, մաքսիմում 50-ը կլինի, բայց իմ համար դա սենց մի հատ հանգիստ ու հաճելի պահ ա, որովհետև հələ մի հատ համեմատ եք էլի 96 հազարանոց էջ, 28 են մնացածը չհաշվենք, շուտով 29-ն եմ դառնում։ Այդքանի մեջ թող մի 50-ից էլ 100 լայք վատ մեկնաբանությունը հավաքի։ Ախ, էդ էլ ա լավ։ Տեսեք, այդքան շատի մեջ, այդքան պուճուր, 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 պուճուր մեկնաբանություն հավանող, էդ էլ իրանց ճաշակն ա, իրանց ընտրությունն ա, քավ լիցի, ոչ մեկին չեմ բռնանում, ոչ մեկից ոչինչ չեմ պահանջում, ամեն մարդ ինքը իրա ձևով ա ներկայանում հանրությանը և ներկայացողին էլ, այսպես ասած, մեկնաբանելու իրավունք բոլորն էլ ունեն ու ամեքս էլ ցույց ենք տալիս մեր ներսի եղած չեղածը։ Այնպես որ, երբ որ տեսանյութ նկարահանեցի այս Դանելյանների մասին, մտքովս անգամ չէր անցնելու, որ անեի նմանատիպ տեսանյութ, բայց որ մտա, մի քանի տեսակ, ես ընդամենը մտածում էի, կմտնեմ փախլավա կառնեմ, Նիկայի սրտով լինի, բերեմ, մարդը համ տեսանի, ես էլ ինձ լավ զգամ։ Էն էլ որ այդքան բազմազան տեսականին տեսա, հետո բարեկամներս հուշել էին, որը կարելի առնել, որը բատոնչիկ, մատոնչիկ, ահագին բաներ կար։ Դե ես այդքանը չվերցրի, էդ էլ հաջորդին, ասած ռուսներին, продолжение следует։ Ամեն դեպքում, սիրելի հետևորդներ, ինչ էլ անեք, ոնց էլ անեք, լավ մեկնաբանություններից ավելի շատ եմ ոգեշնչվում, այն մյուսներից էլ նայում ենք անցնում առաջ ու էդ ա, աշխարհի օրենքն ա, իմ համար արդեն իսկ նորմալ ա։ Եթե համեմատենք օրինակի համար 2 տարի առաջվա Անահիտին ու հիմիկվա, սարուձորերը անցել ա, որովհետև այ սենց իմունիտետ ունեմ ու էլ արդեն իմ համար խիստ միևնույնն ա։ Այնպես որ դուք ձեր լավ գործն արեք, սիրելի հետևորդներ ջան, շնորհակալ եմ, որ հետևում եք ինձ, շնորհակալ եմ, որ մեկնաբանում եք էն էլ լավ իմաստով, շնորհակալ եմ բոլորից, ովքեր որ մեր կողքին են, մեզ հետ են, մեզ ոգևորում են, ոգեշնչում են, ասում ենք, խոսում ենք, իրար հետ հավեսով ժամանակ ենք անցկացնում, իսկ միշտ սենց մի բան կա, մեծամասնությունը ծածկում ա փոքրամասնությանը, այնպես որ սաղ լավ ա, սաղ ընտիր ա, ասած այս հիմիկվա սերունդին սաղ օքեյ ա։ Այնպես որ այս պահի համար այսքանը, մնացածն էլ օրվա վլոգում, քանի որ չուզեցի օրվա վլոգը շատ սենց ծամծմվի, երկարի, ասի այս Թանելյանների պահը առանձնացնեմ, սա երբևիցե գովազդ չի, սա ուղղակի իմ սրտի ցանկությունն եղավ, որ ուզեցա հանձնեմ օնլայն հարթակին, հանձնեմ իմ հարազատների ու բարեկամների դատին։ Այնպես որ մարդ պիտի առաջինը գեղեցիկ լինի հոգով, սրտով, արարքով, հետո արդեն ֆիզիկապես իր կեցվածքով ու կազմվածքով։ Կարող ա լինես կազմվածքով շատ-շատ գեղեցիկ, բայց մի ուրիշ բաներում մի խոսքով չմանրանամ չեմ ուզում, այնպես որ ես սիրում եմ ձեզ, ձեր բարի տեսակը իմ համար, ես անգամ շատ շատերից չգիտեմ, ինչ տեսակի մարդիկ եք, բայց գրառումներից հասկանում եմ, որ շատ, շատ, շատ բարի սրտով մարդիկ եք, իսկ որպես կին բոլորս էլ ուզում ենք, որ հարգված լինենք, սիրված լինենք, գնահատված լինենք, ասել եմ, որ գնահատվածությունը իմ համար մեծ, մեծ դեր ու նշանակություն ունի։ Իսկ արտաքնապես ու կազմվածքով, փառք Աստծու, շատ, շատ, շատ գեշ չենք, ոնց են ասում, հասկացաք, չէ՞, ինչ եմ ուզում ասեմ։ Այնպես որ, Շնորհակալ եմ Աստծուն, որ այսքան խնդիրների հետ այսքան էլ կանք։ Շնորհակալ եմ ձեզ բոլորիդ, որ մեր կողքին եք։ Լավ եղեք, համով եղեք, սիրով եղեք, համով բաներ շատ սիրեք, համով գործեր շատ արեք, համով զրույցներ ու մեկնաբանություններ շատ արեք, ինչպես միշտ։ Սիրում եմ բոլորիդ, գրկում բոլորիդ, կհանդիպենք օրվա վլոգում։ Առայժմ։